առաջին եթերում մանկական երկիրն է, ես Տաթևիկ Աղավելյան եմ։ Այս տարվա համարը յուրահատուկ է, ինչպես ուսումնական տարին անցավ համակարգչի միջոցով, այնպես էլ համակարգիչը կշարունակի կրթել, եթե ունես նման ցանկություն։ Տնից դուրս գալիս է, շարունակում ենք զգույշ լինել։ Սովորաբար արձակուրդներն ինքնակրթությամբ, մեր սիրված գործունեությամբ, սպորտով և վերջապես օրդ քո ուզածով լցնելու հարմար ժամանակաշրջան է։ Ես ինքս սառիթը բաց չեմ թողնում և զբաղվում եմ ինքնակրթությամբ։ Երկար որոնումներից հետո գտել եմ ինձ համար կայքեր, որոնցով կարող եմ անվճար սովորել իսպաներեն և անգլերեն։ Իմ հասակակիցներին և նրանց, ովքեր ցանկանում են տարբեր լեզուներ սովորել, խորհուրդ կտամ այս շրջանը բաց չթողնել։ Դե իսկ ընթերցանությունը կազմում է իմ օրվա մեծ մասը։ Այս պահին կարդում եմ Ռոալդ Դալի «Մաթիլդա» գիրքը։ Ասեմ, որ ընթերցանությանս ցանկը շատ տարբեր է։ Կարող եմ կարդալ ֆանտաստիկ ժանրից մինչև պատմական ժանր, ժամանակակից գրողներից մինչև դասական գրողներ։ Օգտվում եմ ինչպես օնլայն գրադարաններից, այնպես էլ օնլայն գրախանութներից։ Դե իսկ էլին ճամար առանց բակային խաղերի, առանց ընկերների հետ շփման։ Բայց ասեմ, որ այս տարի մեր խաղերը տարբերվում են, քանի որ ավելի քիչ ենք լինում բակում և եղած ժամանակ էլ սպաղվում ենք հեծանվավարությամբ, որպիսի համ սոցիալական հեռավորությունը պահպանենք, համ միասին շփվենք։ Միլենա Հարությունյան, Մանկական երկիր։ Այս տարի ամենի 20-ը օրերը բուժ աշխատողների համար էին, նրանք ամիսներ շարունակ իրենց աշխատանքն իրականացնում են ծանր ու վտանգավոր պայմաններում։ Այդպիսին էր նրանց համար նաև հունիսի 21-ը, նրանց մասնագիտական օրը։ Սուսաննա Գրիգորյանը մաթեմատիկայի և քիմիայի ուսուցչուհի է, բայց համավարակի պայմաններում նա դարձել է մերօրյա հերոս բուժ աշխատողներից մեկը։ Հունիսի 21-ը հենց այս հերոսների օրն է։ Լինելով մանկավար, Սուսաննա Գրիգորյանը նաև լավ հոգեբան է, ու կորոնավիրուսի պայմաններում հոգեբանական աջակցությունը շատ կարևոր է։ Ուսուցիչներն իրենց շատախոսությամբ այստեղ ևս օգնում են, կատակում են ու ամեն հերթափոխից տուն վերադառնալուն պես օնլայն դասարանում։ Նրա աշակերտները լավ գիտեն, այս օրերին հատկապես բնագիտական առարկաները շատ կարևոր են։ Կորոնավիրուսով վարակված բժիշկներն ուզում են արագապակինվել ու վերադառնալ սիրելի աշխատանքին։ Սուսաննա Գրիգորյանն ասում է, որ սա կռիվ է, իսկ կռվում լինում են վիրավորներ ու վստահեցնում, շուտով ամեն ինչ լավ կլինի։ Համավարակը կհաղթահարենք, եթե միասնական լինենք, հետևենք նրանց ցուցումներին։ Տաթևիկ Աղավելյան, Մանկական երկիր։ Երևանի համասարանական հիվանդանոցում 4 տարի առաջ ծնված քարյակը համավարակից պաշտպանվել է խաղի և վերածել։ Նրանց սոցիալական ցանցերում միացել են մեծերին ու փոքրիկներին, բացատրում են, ինչպես կարելի է մաքուր պահել ձեռքերն ու վիտամիններ ընդունելով առողջ լինել։ Մենք հայեք, ապրում ենք Հայաստանում, կորոնավիրուսից պաշտպանվում ենք մեկ այսպես։ Աչեն հետեմ, մար հածեց, Մամ, ատ կսպան ասում։ Ահա։
հաջողություն բոլորիս։ Փոքրիկ Լեոն անցյալ շաբաթ կիրակին ևս ուսումնասիրել է մեր հայրենիքի տեսարժան ու պատմական վայրերը։ Նա իր ընտանիքի հետ անցյալ անգամ եղել էր Ամբերտ ամրոցում, իսկ որտեղ է եղել նա այս անգամ։ Մեր ընտանեկան ճամփորդության հաջորդ կանգառը Գառնիում էր։ Հետո նաև ավելացրեցին Գեղարդ։ Դե ասում են Գառնի գնում են Գառնի հեթանոսական տաճարը տեսնելու համար։ Այնտեղ էլ ան որոշեց, որ է լինդ տաճար առանց թագավոր և թագուհի, ու սկսեց նրանց ման գալ։ Բայց այդպես չէր։ Մենք հիմա հայտնվում ենք տաճարում, ովքեր մի ժամանակներում ապրում էին թագուհի թագավոր, և ես հիմա գտնվում եմ ուտեղ։ Հիմա այնտեղ փողեր էի դրած, որտեղ երազանք էին կատարում։ Այս անգամ որոշել էի, որ ես ֆոտո եմ անելու, ու երբ ցույց տվեցի իմ նկարիչները ծնողներիս, նրանք շատ հավանեցին։ Ստացվեց այնպես, որ այդ օրը ես դարձա մեր ընտանեկան լուսանկարիչը։ Գառնու հին հայկական հեթանոսական տաճարը գտնվում է Կոտայքի մարզի Գառնի գյուղում, Ազատ գետի աջափին։ Հայաստանի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանն է։ Ըստ ավանդույթի Մովսես Խորենացին Գառնու հիմնադրումը վերնագրում է Հայկ Նահապետի ծոր գեղամին, որի թառան Գառնիկի անունով է և իբրև կոչվել է Գառնի։ Ինձ ասիկով այսի հելյան այդքան է հին ժամանակ են չեմ, ուրեմ ոչ մի բան էլ այդքան չեն ուղի է։ Ենք ես վարձնա, որ 20-րդ դարի միջև էին եղել, բայց երևի այս քարերը ուղից ավելի հին են, կամ էլ իրարտի չէլ են։ Ու 2011 թվականին Գառնու պատմամշակութային համալիրն արժանացել է Մելինա Մերկուրի անվան ՅՈՒՆԵՍԿՕ Հունաստան 2011 մրցանակին։ Գեղարդի վանքը միակուր քարից կերտված երկու հարկանին քարակերտ տաճարներից ու կից եկեղեցուց կազմված կոթող է։ Տեղադրված է Ազատ գետի վերին հոսանքում։ Ուսումնասիրեցինք եկեղեցին ու տարածքը, հետո իջանք ձոր, հանգստացանք ձորում քարանձավի մոտ, մարդիկ մանր քարերը շարում էին իրար վրա ու երազանք պահում։ Ինձ շատ դուր եկավ ձորը, որովհետև այնտեղ հով էր։ Ես Լեո Աղաբեկյան եմ, կհանդիպենք։ Այս շաբաթ մանկական երկիրը տնից վարեց Տաթևիկ Աղավելյանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։